test. Alors juste pour ceux qui sont attentifs, Chanel, on vient d'en parler, elle a fait elle a dit nous voulons soumettre ta volonté à la nôtre. Bien sûr, c'est l'inverse qu'elle voulait dire. Voilà, pour ceux qui ont suivi, qui sont attentionnés, ils ont dû remarquer le... Voilà, voilà. Բարի լույս, բարի տեսանք Աստծո ժողովուրդ։ Bonjour à tous et bienvenue, cher peuple de Dieu. Ուրախ ենք տեսնվելու։ Nous sommes heureux de nous revoir. Կրկին հանդիպեցինք Աստծո տան մեջ, Encore une fois, nous nous voyons dans la maison de Dieu. որտեղ Աստված ինքը ներկա է, Cette maison où le Seigneur lui-même est présent քեզ հետ խոսելու, pour te parler, քեզ օրհնելու, pour te bénir, իր բժշկարար ձեռքը քեզ մեկնելու։ pour, avec ses mains guérissantes, pour venir te toucher. Եվ Տերը սպասում է, որպեսզի դու ինքդ մոտենաս նրան։ Et lui, il attend simplement de toi, de ta part, que tu t'approches de lui. Գիտեք, Աստված այսօր սպասում է, որ դու մոտենաս նրան։ Le Seigneur, ce matin, il attend simplement que tu t'approches de lui. Աստծո խոսքը ասում է, մոտեցեք նրան, որպեսզի ինքն էլ մոտենա ձեզ։ La parole de Dieu nous dit, approchez-vous de lui et il s'approchera de vous. Չէ որ ինքը առաջինը որոշում առավ քեզ մոտենալու համար։ Parce que lui, d'abord, il a pris cette décision, ce choix, il a fait ce choix de s'approcher de toi. Աստծո խոսքը ասում է, թե Աստված թողեց երկինքը եւ իջա որպեսի մարդ լինի։ La parole de Dieu nous dit que le Seigneur a quitté, a laissé son ciel de gloire pour pouvoir, et s'est incarné dans un homme. Նա առաջին քայլը արեց դեպի քեզ Donc lui, il a fait le premier pas vers toi. եւ նա շատ քայլեր արավ դեպի քեզ մոտենալու համար։ Et lui, il a fait d'autres pas, des pas nombreux pour s'approcher de toi. Եվ այսօր մենք պետք է մոտենանք նրան։ Et aujourd'hui, c'est notre part que de nous approcher de lui. Ինչպես երգերի միջոցով, Que ce soit à travers les chants, ինչպես աղոթքի միջոցով à travers les prières եւ ինչպես իր խոսքի միջոցով։ ou à travers sa parole. Սրանք միջոցներ են, որ մենք փափագում ենք նրան մոտենալու համար։ Ce sont des moyens que Dieu nous donne de nous approcher de lui. Ի վերջո այսօր մենք սրտանց պետք է ուզենանք եւ փափագենք նրան ճանաչելու մեջ։ Et c'est à nous d'avoir ce désir profond de mieux le connaître. Միթե այսօր քու սիրտը ցանկանում է նրան ճանաչելու։ Et ce matin, est-ce que ton cœur a vraiment cette soif, ce désir de mieux le connaître? Միթե այսօր դու փափագում ես նրան տեսնելու։ Est-ce que toi, tu as ce désir de le voir? Միթե այսօր դու անկեղծ ես նրա հետ։ Est-ce que ce matin, tu es sincère avec lui? Թե բաներ կան, որ քեզ խանգարում են այսօր նրան մոտենալու համար։ Ou est-ce qu'il y a des choses, des obstacles qui t'empêchent de t'approcher de lui? Եկեք այսօր մեկ որոշում առնենք միասին, Venez ce matin, prenons ensemble une décision. որ այսօր մենք անկեղծ պետք է լինենք Աստծո առջև։ Cette décision d'être sincère vraiment devant Dieu. Մոտենանք նրան ինչպես որ կանք։ Approchons-nous de lui tel que nous sommes. Գիտեք, ես կատարյալ չեմ, դու կատարյալ չես, Je ne suis pas parfait et toi, tu n'es pas parfait. բայց ինչպես որ կանք, Աստված ուզում է որպեսզի մենք այսօր մոտենանք նրան։ Mais tel que nous sommes, Dieu veut que nous nous approchions de lui ce matin. Եվ հավատում եմ, որ այսօր դու բժշկությունը կունենաս։ Et je crois que ce matin, tu recevras cette guérison dont tu as besoin. Հավատում եմ, որ նրա օրհնությունը կունենաս։ Je crois que tu vas recevoir cette bénédiction dont tu as besoin. Եվ հիմա պետք է անցնենք մեր խոսքին։ Et donc ce matin, nous allons ouvrir la parole de Dieu. Սքանչելի է Հիսուս։ Le Seigneur Jésus, le titre c'est Le Seigneur Jésus est merveilleux. Այսօր պետք է խոսենք սքանչելի Հիսուսի մասին։ Ce matin, nous allons parler de ce Jésus merveilleux. Գիտեք, սելիներ, նա սքանչելի է իր ծնունդի մեջ, ինչպես ինքը ծնունդ առավ։ Il est tout d'abord merveilleux dans la façon dont il est né, dans sa naissance même. Այս անգամ կարող ենք տեսնել նրան իբր Հիսուս սքանչելի է Աստվածային իր գործերով։ Il est merveilleux dans les œuvres divines qu'il a accomplies. Ինչպես նրան տեսանք եւ լսեցինք անցած Կիրակի օրերը։ Comme nous l'avons vu et entendu dans les dimanches précédents,
թե ինչպես կանչելի էր նրա ծնունդը, որ ներկայացվեց։ Combien était merveilleuse sa naissance, comment on a vu, on a vécu cette naissance. Այն բարի լուրը, որ ժողովուրդը վերցրեցին Cette bonne nouvelle que le peuple a reçue եւ ամբողջ մարդկությունը ունեցավ, et que toute l'humanité a reçu. նրա ծնունդը սքանչելի էր։ Sa naissance était merveilleuse. Նրա հարությունը սքանչելի է։ Sa résurrection a été merveilleuse. Նրա համբարձումը սքանչելի է։ Son ascension a été merveilleuse. Երկու մասի բաժանեցիմ այսօրվա խոսքը, որ պետք է խոսենք սքանչելի Հիսուսի վերաբերյալ։ Et donc ce matin, on va parler en deux parties de la manière dont Jésus est merveilleux. Առաջին Տեր Հիսուս սքանչելի է մարգարեների վկայությունով։ Le premier point, c'est Jésus est merveilleux à travers le témoignage des prophètes. Տեր Հիսուս դեռ աշխարհ չեկած, Alors que Jésus n'était pas encore sur terre, նրա մասին մարգարեները գրեցին եւ խոսեցին։ les prophètes ont parlé, ont témoigné de lui déjà, avant sa naissance. Գիտեք, Մովսեսից մինչև Զաքարիա Donc de Moïse jusqu'au prophète Zacharie, այս 1000 տարվա ընթացքում 333 մարգարեություն է տեղ ունեցել Հիսուս Քրիստոսի վերաբերյալ։ donc en l'espace d'environ 1000 ans, il y a 333 prophéties qui ont été annoncées concernant Jésus. Եվ որոնցից մեծամասնությունը արդեն իսկ տեղի է ունեցել։ Et la plupart de ces prophéties se sont déjà accomplies. Եվ կան բաներ, որ պետք է տեղի ունենան Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ։ Et d'autres prophéties se réaliseront lorsque le Seigneur reviendra. Գիտեք ինչն է զարմանալին, Et vous savez ce qui est étonnant? որ այս մարգարեները նրան դեռ չտեսած, C'est que ces prophètes ne l'avaient pas encore vu. նրա մասին այդ չափ ճշմարտություն գրի առան։ Et malgré ça, ils ont écrit des prophéties qui se sont réalisées. Միթե սա զարմանալի բան չէ, այդ չափ մարգարություններ Հիսուս Քրիստոսի վերաբերյալ տեղի ունեցավ։ Est-ce que ce n'est pas quelque chose d'étonnant de voir tous ces prophètes qui n'avaient pas vu Jésus prophétiser le concernant? Եվ նրա աստվածային փառքը պատմեցին եւ հայտնեցին։ Et sans le voir, ils ont témoigné de sa gloire, de sa divinité. Գիտեք, Աստվածաշնչի 36 hեղինակները Et vous savez, dans l'Ancien Testament, il y a 36 auteurs différents. Քրիստոսի փառքի մասին կվկայեն եւ կպատմեն։ Et ces 36 auteurs, à leur manière, ils témoignent de la divinité, de la grandeur de Jésus. Օրինակի համար Մովսես նրան կներկայացնի օծի գլուխը ջախջախող կնոջ սերունդից։ Tout d'abord, Moïse, on voit comment il prophétise quand il dit que la descendance de la femme va écraser la tête du serpent. Քրիստոս Ույս Մայրամից ծնվեց On sait que Jésus est né de la Vierge Marie. եւ խաչի վրա օծի գլուխը ջախջախեց։ Et sur la croix, il a écrasé la tête du serpent. Դավիթ նրան կտեսնի երկրի ծայրերի վրա իջնող օծյալ թագավոր որպես։ David, dans une de ses prophéties, il le voit comme le roi qui descend pour régner sur la terre. Գիտեք, Սաղմոս 22-ի մեջ մենք տեսնում ենք, որ նա քավություն անող խաչյալ փրկիչն է։ Dans le psaume 22, il est décrit comme le roi qui pardonne, qui prend sur lui tous les péchés de l'humanité. Սաղմոս 23-ի մեջ մենք տեսնում ենք նրան որպես բարի հովիվ։ Dans le psaume 23, on le voit comme le bon berger. Մի հովիվ, որ շրջապատում է, պաշտպանում է։ Un berger, un bon berger qui garde, qui protège ses brebis. Սաղմոս 24-ի մեջ մենք տեսնում ենք, որ հաղթանակող թագավորն է նա։ Et dans le psaume 24, on voit Jésus décrit comme un roi victorieux. Եվ Սաղմոս 110-ի մեջ Et dans le psaume 110, մեծ քահանայապետ եւ բարեխոս։ il est décrit comme le grand prêtre et celui qui intercède pour son peuple. Լեցուն են այն համարները եւ այն խոսքերը, որ պատմում են Հիսուս Քրիստոսի վրայով։ Donc nombreux sont les versets, sont les textes qui parlent dans l'Ancien Testament de Jésus. Բայց հասկանում եք, այս համարներին մեջ մենք տեսնում ենք մեկը, որ միշտ մեր կողքին է։ Et donc on voit dans ces prophéties quelqu'un qui est sans cesse à nos côtés. Մեկը, որ հաղթող է։ Quelqu'un qui est victorieux. Մեկը, որ թագավոր է։ Quelqu'un qui règne, qui est roi. Մեկը, որ քու հովիվդ է։ Quelqu'un qui est ton bon berger. Mեկը, որ քու բժիշկդ է։ Quelqu'un qui te guérit. Հասկանում եք, մի մարդ չի կարող ամեն բան իր մեջ կրի այս ամենը։ Et c'est impossible qu'une seule personne
puisse contenir en lui tout cela, tous ces titres. Բայց Հիսուս Քրիստոս ունեցավ, Mais seul Jésus a reçu tous ces titres. որովհետև նա Աստծո որդին էր, Parce que lui, c'était le Fils de Dieu. որովհետև նա մեր Աստվածն է, Parce que lui, c'est notre Dieu. որովհետև նա իմս է եւ քոնն է այսօր։ Parce que c'est mon Dieu et ton Dieu ce matin. Շարունակելով մարգարեների վկայությունը մենք տեսնում ենք Եսայի կյանքի մեջ։ Et un autre témoignage dans la vie d'un prophète, c'est le prophète Ésaïe. Եսային նրան ներկայացնում է հետեւյալ կերպով. Donc le prophète Ésaïe le décrit de la manière suivante. Սքանչելի, Merveilleux conseiller, խորթակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան, merveilleux conseiller, Dieu puissant, Père éternel et Prince de la paix. օրհնյալ է մեր Աստված։ Notre Dieu est glorieux. Երեմիան նրան ներկայացնում է, Le prophète Jérémie le décrit որպես երիկամունքներ եւ սրտեր քննող մի Աստված։ comme le prophète Jérémie le décrit comme le Dieu qui connaît notre vie intérieure, au niveau voilà notre cœur, nos pensées, notre vie intérieure. Մի զորավոր Տեր, որ գալիս է քու կյանքիդ խորքերը, Un Dieu puissant qui vient jusqu'au fond de tes pensées, de ton âme. այնտեղ որտեղ դու շատ ժամանակ չես անդրադառնում, Peut-être jusqu'aux endroits où toi-même tu ne passes pas beaucoup de temps à réfléchir. եւ ինքը տեսնում է քու ներքինդ։ Mais lui, il voit jusqu'au fond. Il voit ton intérieur, ta vie intérieure. Մի բան, որ շատերի համար անհասանելի եւ անտեսանելի է։ C'est quelque chose qui pour beaucoup de personnes est incompréhensible, inaccessible même. Մի տեղ, որ շատերի համար կարա նաեւ անհետաքրքիր լինի։ Peut-être un endroit où pour beaucoup de personnes, ils ne s'intéressent pas à cette vie profonde, à leur vie intérieure. Այո, անտարբեր գտնվեն, Ouais, beaucoup de personnes sont indifférentes. բայց Աստված գալիս է, որովհետեւ ուզում է քեզ ամբողջովին ճանաչել։ Mais le Seigneur, lui, il vient jusqu'à toi pour te connaître en profondeur. Եվ նա գիտի քու մտքերդ, մտածմունքներդ, քու ներքին կյանքդ, amեն բան գիտի նա։ Donc lui, le Seigneur, il connaît toutes tes voies, toutes tes pensées, tout ce que tu vis à l'intérieur de toi. Եվ Երեմիան այսպես է ներկայացնում։ Et donc, c'est la manière dont le prophète Jérémie le décrit. Դանիել նրան ներկայացնում է հանցանքների համար մեռնող օծյալ իշխան։ Le prophète Daniel le décrit comme le roi qui a reçu l'onction et qui pardonne tous les péchés, qui prend sur lui tous les péchés. Եվ Զաքարյան որպես թագավոր Et le prophète Zacharie en tant que roi եւ Մաղաքյան իբրև տեր։ et le prophète Malachi le décrit en tant que Dieu, en tant que Seigneur. Մարգարեները նրա ծնունդը, խաչելությունը, հարությունը, համբարձումը որպես թագավոր են ներկայացնում նրան։ Donc tous les prophètes le décrivent sa naissance, sa naissance, sa mort, sa résurrection, son ascension comme étant le Seigneur. Եվ գիտեք որն է կարևոր այս բանի մեջ։ Et vous savez quelle est la chose importante dans tout cela? Որ Հիսուս Քրիստոս ինքը այն ամեն մարգարությունները որ կատարվեցին, C'est que Jésus, lui, il a accompli toutes les prophéties qui parlaient de lui. ինչ որ մենք մի մասը տեսանք հիմա։ Là, nous avons vu qu'une seule partie. Նա իր ապրած կյանքի մեջ այս ամենը իրականացրեց։ Et dans la vie, dans son ministère, toutes ces prophéties se sont accomplies. Եվ նաև տեսնում ենք որ աշակերտները Et nous voyons qu'à sa suite, tous les disciples հաստատեցին եւ գրի առան այն ամեն ինչ որ մարգարեները մարգարեացել էին։ ils ont mis par écrit tout ce que les prophètes avaient annoncé. Գրի առան եւ հաստատեցին եւ ասեցին որ այս է Քրիստոսը, որ այս ամեն մարգարությունները իրականացրեց։ Non seulement ils ont mis par écrit, mais aussi ils ont annoncé que toutes les prophéties qui concernaient Jésus dans l'Ancien Testament étaient accomplies en lui. Ահա սելիներ ինչ որ մենք ասեցինք, ինչի մասին որ մենք խոսեցինք։ Voilà, mes bien-aimés, ce dont nous avons parlé. Հիսուս դա իրականացրեց եւ աշակերտները դրանք հաստատեցին։ Jésus a accompli toutes les prophètes et les prophéties, pardon, et les disciples, en fait, ils l'ont confirmé. Ils ont confirmé que c'était bien lui. Երկրորդ բանը որ պետք է խոսենք, Le deuxième point dont je voudrais parler, Տեր Հիսուս Քրիստոս սքանչելի է իր երկրորդ գալստով։
Jésus-Christ, le Seigneur, il est merveilleux par sa deuxième venue, par son retour. Գիտեք, ամեն մարդ կմահանա եւ կգնա։ Vous savez que tout être humain est appelé à mourir et à partir. Ետ չի գա։ Il n'y a pas de retour. Ոչ ոք չասեց, որ ես նորից ետ պետք է գամ, Personne n'a dit « je vais mourir et je reviendrai plus tard ». բայց մեր Տիրոջ խոսքերը հետեւյալն են։ Mais la parole de notre Seigneur sont les suivantes. Եկեք ընթերցենք Հովանես 14 առաջի 3 համարները։ Venez, ouvrons dans l'évangile de Jean, chapitre 14, les 3 premiers versets. Ձեզ սրտերը թող չխորովի, Աստծուն հավատացիք, ինձ էլ հավատացեք։ Իմ հորս տանը շատ բնակարաններ կան, ապա թե ոչ, ես ձեզ կասեմ, գնում եմ ձեզ համար տեղ պատրաստեմ, եւ եթե գնամ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ եւ ձեզ ինձ մոտ կառնեմ։ Ուր որ դու ես, ուր որ դուք եք, ես էլ հոն կլինեմ։ Donc nous lisons Jean 14, les 3 premiers versets. Que votre cœur ne se trouble pas. Croyez en Dieu, croyez aussi en moi. Il y a beaucoup de demeures dans la maison de mon Père. Si ce n'était pas le cas, je vous l'aurais dit. Je vais vous préparer une place. Et puisque je vais vous préparer une place, je reviendrai et je prendrai avec moi et je vous prendrai avec moi, afin que là où je suis, vous y soyez aussi. Սրանք մեր փրկչի խոսքերն են։ Là, ce sont les paroles de Jésus lui-même. Ես գնում եմ, Moi, je m'en vais, բայց պետք է գամ։ mais je vais revenir. Ինչի համար, Pourquoi? որպեսզի մենք միանանք նրան։ Pour que nous puissions nous retrouver, nous puissions être réunis à nouveau. Սիրելիներ, եւ այս խոսքերը ճշմարտություն են։ Ces paroles sont vraies, sont véritables. Եկեք հիշենք, երբ որ Հիսուս Քրիստոս համբարձվում էր երկինք։ Rappelons-nous de l'épisode lorsque le Seigneur Jésus remontait au ciel. Հիշում եք այս տեսարանը։ Est-ce que vous vous rappelez de cet épisode? Երբ որ նա բարձրանում էր երկինք, հրեշտակները հայտնվեցին Lorsque lui remontait au ciel, les anges sont apparus. եւ հիշենք հրեշտակների խոսքերը։ Et rappelons-nous des paroles des anges. Փորձում էր հրեշտակները նաեւ մխիթարեին աշակերտներին։ Le but des anges, c'était de consoler les disciples qui étaient là. Հրեշտակները ասեցին, թե մի տխրի, Donc les anges ont dit, ne soyez pas tristes. ինչպես տեսնում եք այս Հիսուսը, որ երկինք է բարձանում, Ce Jésus que vous voyez monter au ciel այնպես պետք է վերադառնա։ reviendra de la même façon. Այս խոսքերը ոչ միայն մարգարեները, Donc ces paroles, c'est non seulement les prophètes, այս խոսքերը ոչ միայն Հիսուս Քրիստոս, non seulement Jésus lui-même, այլ նաև հրեշտակները, mais également de la part des anges. այլ նաև Աստված ինքը խոսեց եւ հաստատեց։ Donc c'est Dieu lui-même qui a établi et confirmé toutes ces paroles, toutes ces prophéties. Եվ իրական է նրա երկրորդ անգամ վերադառնալը։ Donc son retour est une chose qui est sûre, qui est établie. 325 անգամներ ավելի հիշված են։ Donc ce retour, il est évoqué plus de 325 fois. Աշակերտների գործնեության եւ գրությունների մեջ, C'est établi à travers le témoignage, mais aussi les écrits des apôtres, որ նա պետք է գա։ que lui, le Seigneur, va revenir. Եվ մարդկանց փրկության միջոցը Et le moyen de salut des hommes, եւ եկեղեցու մխիթարությունը եղած են այս խոսքերը, et la consolation des chrétiens et de l'Église ont été à travers cette espérance, cette promesse. այսօր այս խոսքերը մեզ ուժ են տալի եւ մխիթարություն համբերելու եւ դիմագրավելու այն բոլոր փորձություններին, որ մեր առջև դրված են։ Et donc la promesse du retour du Seigneur, c'est pour l'Église, c'est pour les chrétiens, une source de patience, d'espérance pour pouvoir affronter la vie aujourd'hui. Երջանիկ հույս է, որ մենք կսպասենք C'est une bonne espérance, le fait que nous l'attendions. եւ սրա համար է մեր պայքարը։ Et c'est pour cela que nous combattons. Ինչպես կատարվեց նախորդ բոլոր խոսքերը եւ մարգարությունները, Donc toutes ces prophéties de l'Ancien Testament ont été accomplies. ինչպես տեսանք Հիսուս Քրիստոսի ապրած կյանքի մեջ այս մի մաս մարգարությունների իրականացումը, Et nous avons vu comment Jésus a accompli toutes ces prophéties, toutes ces promesses. նույնպես պետք է կատարվի այն բոլոր մարգարությունները Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստով։ De la même manière, toutes les prophéties qui concernent
la deuxième venue ou le retour de Jésus doivent s'accomplir. Եկեղեցուն փեսան պետք է գա Donc l'époux de l'Église doit revenir. եւ հարսը պիտի տանի իր աջ կողմը նստեցնելով։ Et il va amener avec lui l'épouse pour la faire asseoir à sa droite. Պիտի սրբի բոլոր այն արցունքները։ Et il va essuyer toute larme de leurs yeux. Նա պիտի իր գործնեության վարձատրությունը տա բոլորի նրան, որոնց հավատարիմ գտնվեցին։ Et il va récompenser les œuvres de tous ceux et celles qui l'ont servi fidèlement. Եվ իր փառքի հաղորդակցությունը պիտի հաստատի բոլոր սուրբերի հետ։ Et donc sa gloire, sa divinité, il va la révéler à tous ses saints, à tous ses enfants. Բոլոր թշնամիները նրանց ոտքերի տակ երկրպագություն պետք է անեն։ Et tous les ennemis de Dieu seront à ses pieds, sous ses pieds, soumis au Seigneur. Այս խոսքերը վկայում է հայտնության գրքի 3:9-ի մեջ։ Et tout cela, nous voyons dans Apocalypse 3 au verset 9. Կարող եք դուք տեսնել այս խոսքերի ճշմարտությունը, որ Աստված իրականություն է դարձնելու իր երկրորդ գալստով։ Donc vous pourrez lire ce verset où Dieu déclare que son retour est vrai, son retour est réel. Ահա Աստծո ժողովուրդ, ահա քու փառավոր երջանկությունդ։ Voilà, peuple de Dieu, voilà ta joyeuse espérance. Հույսը այս է։ C'est ça l'espérance. Այս ամենի մոտ ապագայում պետք է տեղի ունենան։ Et cette espérance, elle doit se concrétiser, elle doit devenir réelle. Պետք է իրականություն dառնա։ Il faut que ce soit quelque chose de concret. Մոտ ապագայում դու կտեսնես այս խոսքերի իսկությունը։ Et dans un avenir proche, nous allons voir cette réalité. Դու կտեսնես քու Աստծո մարգարության շարունակությունը, որ պետք է տեղի ունենա։ Tu dois voir que toutes ces prophéties qu'on a lues, elles doivent s'accomplir. Դու կտեսնես, որ Աստված այցելեց կրկին քեզ վեր բարձրացնելու համար։ Et tu dois voir que le Seigneur, encore une fois, veut te visiter pour pouvoir t'élever, Քու տկարությանդ ուշ տալու համար։ pour pouvoir te donner de la force dans tes faiblesses, Քու արցունքներդ սրբելու համար։ pour pouvoir essuyer toutes tes larmes. Նա խոստացավ ներեցեք նա խոնարհվեց, որպեսի դու բարձրանաս։ Il s'est abaissé pour que toi, tu puisses être élevé. Նա չարչարվեց, որպեսի դու փառքը ժառանգես։ Il a souffert pour que toi, tu puisses hériter de la gloire. Դա աղքատացավ, որպեսի դու հարստանաս։ Il s'est appauvri afin que toi, tu sois enrichi. Որ չափ երջանիկ ես, Combien tu es bienheureux, bienheureuse. որ այսպեսի քեզ սիրող եւ իր կյանքը քեզ համար տվող փրկիչ ունես։ D'avoir un tel sauveur qui donne sa vie pour toi. Եվ քեզ համար երկնքի արքայության մեջ տեղ պատրաստող փրկիչ ունես։ Et d'avoir un tel sauveur qui prépare une place dans son royaume pour toi. Միթե երջանիկ չենք մենք Est-ce que nous ne sommes pas bienheureux, bienheureuses այսպիսի Տեր ունենալով, d'avoir un tel Seigneur, այսպիսի փրկիչ ունենալով։ d'avoir un tel sauveur? Գիտեք, եթե ամբողջ աշխարհն է ելնի քու վրա, Et même si le monde entier se dresse contre toi, կհիշեք Սաղմոս 91-ի խոսքերը, vous vous rappelez du psaume 91, որտեղ ասում է թե 1000 հոգի քու աշ կողմդ, 1000 հոգի քու ձախ կողմդ ելնեն քու վրա։ il peut avoir 1000 ennemis à ta gauche, 10 000 ennemis à ta droite qui se dressent contre toi. Քեզ վնաս չպիտի գա։ Rien de mal ne t'arrivera. Սիմվոլիկ է այս 1000 հոգին ասվածը։ Et bien sûr, ce chiffre est symbolique. Եթե ամբողջ աշխարհը ելնի քու վրա, Même si le monde entier se dresse contre toi, եթե բոլորը թշնամի դառնան քեզ, même si le monde entier devient ton ennemi, բայց եթե քու սիրտդ ուղիղ է Աստծո հետ, mais si ton cœur est droit devant Dieu, քեզ վնաս չի գալու, il ne t'arrivera aucun mal. որովհետև քու Տերդ Parce que ton Seigneur ու քու Աստվածդ et ton Dieu կենթանի է, est vivant. ճշմարիտ է, Il est véritable. եւ նա եկավ աշխարհը իրականացես բոլոր խոսքերը, Et il est venu pour accomplir toute sa parole. եւ նա պետք է գա կրկին իրականացնելու վերջնականապես բոլոր մարգարությունները։ Et il doit revenir pour mettre un point final à toutes ces prophéties. Եվ այսօր օրն է,
Et aujourd'hui, c'est le jour, Քու օրն է։ c'est ton jour. Ասելու շնորհակալ եմ Տեր։ De dire, je te remercie Seigneur. Շնորհակալ եմ Տեր քու խոստերիդ համար։ Je te remercie Seigneur pour tes paroles, Քու կատարած գործերիդ համար։ pour les actes que tu as accomplis. Շնորհակալ եմ որ կատարեցիր։ Je te remercie parce que tu as accompli Շնորհակալ եմ որ պետք է կատարես։ et je te remercie parce que tu vas encore accomplir. Ահա մենք այսպիսի կենթանի Աստված ունենք։ Bah, nous avons un tel Dieu qui est vivant. Սքանչելի է մեր Աստված։ Notre Dieu est merveilleux. Սքանչելի է մեր Աստված։ Notre Dieu est merveilleux. Աղոթենք։ Prions. Շնորհակալ ենք մեր Աստված, մեր Տեր եւ մեր Փրկիչ։ Oui, nous te sommes reconnaissants, notre Dieu, notre Seigneur, notre Sauveur. Շնորհակալ ենք որ դու կաս մեր կյանքերի մեջ։ Nous te remercions parce que tu es présent dans nos vies. Շնորհակալ ենք Տեր որ դու հանձնարար աշխարհ գալու։ Oui, Seigneur, nous te remercions parce que tu as pris la décision de venir dans notre monde. Շնորհակալ ենք որ համաձայնվեցիր կուս մայրամից ծնվելու։ Nous te remercions parce que tu as accepté de naître de naître à travers la Vierge Marie. Այս կյանքի դժվարության եւ հալածանքին մեջ ապրելու։ Et de vivre dans cette vie où on t'a persécuté. Այն բոլոր չարչարանքները վերցնելու քու վրա եւ դեպի խաչը գնալու մեզ համար Տեր։ Et d'accepter de prendre tout le péché, toute la souffrance sur toi à la croix. Շնորհակալ ենք Տեր, որ այն մարգարությունները դու բոլորը իրականացրեցիր։ Nous te remercions parce que toutes ces prophéties, toi, tu les as accomplies. Ալ ավելի շնորհակալ ենք, որ խոստում արար, որպես երկրորդ անգամ պետք է գաս։ Nous te remercions aussi de cette promesse que tu nous as donnée de revenir. Գաս մեզ օրհնելու։ De revenir pour nous bénir. Գաս մեզ քեզ հետ հավիտենական երկինք տանելու։ De revenir et de nous emmener avec toi dans ton royaume, dans la vie éternelle. Այս խոստումը թող մեզ համար իրականություն դառնա։ Et que cette promesse devienne concrète, devienne réelle dans notre vie. Մեզ ների ու մաքրիր։ Veuille nous bénir, nous purifier, Seigneur. Մեզ օգնի, որպեսզի մենք պատրաստվենք այս ճշմարտությանը։ Aide-nous, Seigneur, à nous préparer à vivre cette réalité. Մեզ օգնի, որպեսզի արժանի լինենք ժամանակին քեզ հետ միանալու։ Aide-nous, Seigneur, à ce que tu nous trouves dignes lorsque nous allons venir à ta rencontre. Դու հիմա լսե իմ եղբայր քույրերի աղոթքը։ Veuille maintenant, Seigneur, entendre les prières de mes frères et sœurs. Եթե մարդիկ կան հիմա Տեր, խնդրում եմ որպեսզի դու ներես նրանց։ Et Seigneur, si certains ont besoin d'être pardonnés, que toi, tu leur pardonnes maintenant. Այո Տեր, եթե մարդիկ կան, որոնք խնդրում են քեզ, բժշկես իրենց, բժշկիր այսօր Տեր։ Oui, Seigneur, si certains ou certaines te demandent de les guérir, veuille les guérir, Seigneur. Եթե կան մարդիկ, որոնք խնդրում են, որ ալ ավելի զորանան Տեր, աղաչում ենք զորացու նրանց։ Si certains ou certaines demandent d'être fortifiés ce matin, veuille les fortifier, Seigneur. Ով բարի Աստված, հավատում ենք, որ հիմա ներկա ես։ Oui, Seigneur, notre Dieu, je crois que tu es présent maintenant. Եվ ուզում ենք, որպեսզի մեր սրտեր ուրախացնես։ Et je veux que, Seigneur, tu nous remplisses de joie ce matin. Մեր տխրությունը ուրախության վերափոխես։ Que notre tristesse soit transformée en joie. Եվ մեր դժվարությունը դու վեր առնելով լուծում տաս Տեր։ Que, Seigneur, toutes nos difficultés trouvent leur solution en toi. Հանձնվում ենք քեզ ամբողջովին։ Nous voulons nous donner, nous consacrer à toi, Seigneur. Եվ աղոթում ենք, որպեսզի դու գործես մեր կյանքերի մեջ։ Et Seigneur, nous prions pour que tu puisses œuvrer dans nos vies. Մենք փառք ենք տալիս քեզ այս եկեղեցու համար։ Nous te remercions pour cette église, Այս եկեղեցու քույր եղբայրների համար։ pour cette église, pour les frères et sœurs aussi, Այս եկեղեցուն ծառայողների համար։ pour tous ceux et celles qui te servent, Հովին համար Տեր։ pour le pasteur. Ամեն բան քու ձեռքի հետ մեջ հանձնելով խնդրում ենք քու վաղվա օրվա օրհնությունը մեր կյանքերի մեջ։ Et Seigneur, nous voulons tout remettre entre tes mains pour que tu puisses bénir notre lendemain. Փառավորվիր Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Sois béni, sois élevé, toi le Père, le Fils, le Saint-Esprit. Շնորհակալ ենք, որ դու լսում ես մեզ Merci parce que nous croyons, nous savons que tu nous entends եւ պատասխանում ես մեզ։ et que tu nous réponds. Հիսուսի անով կաղոթենք։ Au nom de Jésus-Christ, nous prions. Amen. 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 Աստված օրհնի սելիներ, Que Dieu vous bénisse, mes bien-aimés. շնորհակալ ենք
Աստծոն իր ներկայության եւ իր առաջնորդության համար։ Nous remercions encore une fois le Seigneur pour sa présence et pour le fait qu'il nous guide. Հավատացեք, որ Աստված միշտ լսում է մեզ։ Et soyez assurés que le Seigneur nous entend toujours. Պատրաստ եղեք նրա պատասխանը վերցնելու։ Donc préparons-nous, soyons prêts à recevoir sa réponse, Նրա հետ ուրախանալու եւ օրհնվելու։ pour pouvoir être bénis de sa part, pour pouvoir être